Գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետությունում կան պետական կառույցներ, որոնք աշխատակիցների և կադրերի պակաս ունեն։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի աշխատակազմում Թափուր են նախարարի երկու խորհրդականների պաշտոնները, նախարարության աշխատակազմում ևս Թափուր հաստիքներ կան։ Եվ այսպես, նախարարության ժողովրդագրության և ընտանիքի սոցիալական երաշխիքների վարչության 4 հաստիքներից 2-ի ղեկավարները բացակայում են։ Վարչությունը չունի ընտանիքի սոցիալական գնահատման և բաժնի և ինտեգրված սոցիալական ծառայության բաժնի պետեր։ Համենայն դեպս, այդ մասին են վկայում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կայքում տեղադրված պաշտոնական տվյալները։ Ամփոփ վերլուծությունների մոնիթորինգի և գնահատման վարչությունը չունի ամփոփ վերլուծությունների բաժնի պետ։ Ֆինանսական և հաշվապահական հաշվառման վարչությունն էլ հաշվապահական հաշվառման բաժնի պետ գլխավոր հաշվապահ։ Պետ չունի նաև գնումների համակարգի բաժինը։ Հավելենք, որ Նարեկ Մկրտչյանը 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխությունից հետո նշանակված 4-րդ նախարար մինչ այս պաշտոնները զբաղեցրել են Մանե Թանտիրյանը, Զարուհի Բաթոյանը և Մեսրոպ Առաքելյանը։